հաճախ է պատահում, երբ հատուկ մարդկանց կողմից անհայտ պատճառներով գաղտնի են պահվում բազմաթիվ արխիվներ, փաստարկներ, տեղեկություններ ինչ-որ դեպքի կամ օբյեկտի մասին։ Դրանք կատարվում են տարբեր նպատակներով և երբեմն ընդմիշտ մնում են անհայտ բոլորին։ Այժմ նույնպես անկասկած կամ բազմաթիվ գաղտնի տեղեկություններ մեզ հայտնի և անհայտ առեղծվածների ու պատմությունների մասին, սակայն որոշ հետազոտական ընկերությունների հրաշալի գործունեության շնորհիվ վերջին ժամանակներում այդ անհայտ տեղեկություններից շատերն են բացահայտվել։ Հենց դրան շարքում է ԽՍՀՄ ժամանակների արտադրության ամենահզոր նավերից մեկի՝ Արմենիայի առեղծվածը։ Արմենիա նավի մասին հավանաբար շատ քչերն են տեղյակ, քանի որ հայտնի տեղեկությունները չափազանց քիչ են և բացահայտվել են վերջին տարիներում, սակայն անհերքելի է այն փաստը, որ Արմենիան եղել է իր ժամանակների ամենահզոր նավերից մեկը։ Սելով նավի անվանումը, շատերը կմտածեն, որ այն պատկանել է հայկական արտադրության, սակայն դա բոլորովին այդպես չէ։ Նավը կառուցվել է Ռուսաստանում և հայտնի չէ, թե ինչու է նավաշինական ընկերությունը նավին տվել Արմենիա անվանումը։ Սա ամենամեծ առեղծվածներից է կապված այդ նավի հետ։ Արմենիա նավը կառուցվել է 1928 թվականին Ռուսաստանի Լենինգրադ քաղաքում, Բալթյան ինչ-որ ընկերության կողմից։ Նավի երկարությունը 108 մետր էր, լայնությունը 15 մետր, բարձրությունը մոտ 8 մետր, չհաշված այն մասը, որը ջրի տակ էր։ Ունակ էր տեղափոխ
Արմենիան նավը կատարել էր 15 բարեհաջող շրջագայություն, մինչև վերջին անգամ ծով դուրս գալը։ Դա տեղի ունեցավ 1941 թվականի նոյեմբերի 7-ին։ Նոյեմբերի 6-ին նավը գտնվում էր Ղրիմի մոտակայքում։ Այդ տարում իհարկե պատերազմական գործողությունները բազմաթիվ էին։ Անընդհատ անհրաժեշտություն կար կանանց, երեխաներին և վիրավորներին տեղափոխել այլ վայր։ Միակ հարմար միջոցը ջրային փոխադրումն էր։ Բոլորը հեռանում էին ցանկացած հնարավորության դեպքում, և Արմենիան հիանալի միջոց էր հեռանալու համար։ Նոյեմբերի 6-ի առավոտյան Արմենիան դուրս եկավ Սևաստոպոլ քաղաքից, իր տախտակամածին ունենալով թույլտվածից մի քանի անգամ ավելի շատ մարդկային թվաքանակ։ Նավի վրա չկար ստուգող կամ հսկիչ ազնագազմ, ուստի յուրաքանչյուրը, ով ուզում էր հեռանալ, առանց խոչընդոտի բարձրանում էր նավի տախտակամած։ Ահա սա էր պատճառը, որ նավի ուղևորների թիվը կազմում էր մոտ 5000 մարդ։ Նրանց թվաքանակը նավի համեմատ այնքան մեծ էր, որ բոլորը կանգնած էին ոտքի վրա։ Ոչ ոք չի կարող պատկերացնել, թե այդ օրը 1941 թվականի նոյեմբերի 6-ին ինչ էր կատարվում Արմենիա նավի վրա, սակայն այդ ժամանակ նավը յուրաքանչյուրի համար միակ փրկության հույսն էր։ Արմենիայի վերջին ուղևորությունը ղեկավարում էր կապիտան Վլադիմիր Յակովլևիչ Պլաուշևսկին։ Ցավոք նրա լուսանկարներից ոչ մի հատ չի պահպանվել։ Նավը դուրս է գալիս Սևաստոպլից նոյեմբերի 6-ին մոտ 4000 ուղևորներով։ Ըստ նախատեսվածի ուղևորությունը պետք է տևեր 6 ժամ, սակայն ուղևորության ընթացքում կապիտանի կողմից հրաման է տրվում կանգ առնել Յալթայի շրջանում։ Այդ ժամանակ Յալթայում տիրում էր աննկարագրելի խառնաշփոթ։ Բոլորը փնտրում էին հեռանալու հնարավորություն, և տեսնելով Արմենիա նավը, շատերը որոշեցին առիթը բաց չթողնել։ Այստեղ նավը ընդունում է ևս մի քանի 100 ուղևորների և կորցնում 9 ժամ։ Յալթայում գտնվելու ժամանակ կապիտան Պլաուշևսկին Սևծովյան նավատորմի կողմից ստացել էր զգուշացում, ըստ որի Արմենիա նավին չէր թույլատրվում դուրս գալ ծով մինչև ժամը 19:00, սակայն անհայտ պատճառներով Պլաուշևսկին անտեսում է զգուշացումը և դուրս գալիս Յալթայի շրջանից նոյեմբերի 7-ին առավոտյան ժամը 08:00-ին։ Հենց այդ որոշումն էլ ճակատագրական դարձավ և կապիտանի, և ողջ նավի ուղևորների համար։ Եվս մի քանի ժամ շարունակելով իր ընթացքը, երբ ժամը մոտավորապես 11:30 էր, պատահեց ամենասարսափելին։ Գերմանական Հենկել Նե 111 տեսակի օդային հրետաններից մեկի կողմից Արմենիա նավը ամբողջությամբ պայթեցվեց։ Ինքնաթիռը հայտնվել էր մոտակա ափի մոտից։ Գտնվելով նավից մոտ 600 մետր հեռավորության վրա, ինքնաթիռը նավի ուղղությամբ ուղարկել էր 2 հրթիռ, որոնցից միայն մեկն էր հասել իր նպատակին, սակայն նույնիսկ այդ մեկի չափազանց ճշգրիտ դիպուկությունը մի մեծ ջարդոնի վերածեց ողջ նավը։ Արմենիան խորտակվեց ընդամենը 4 րոպեում, իսկ պայթյունը կլեց մոտ 5000 մարդկային կյանք։ Նրանց թվում էին Ղրիմի լավագույն բժիշկները, ծերեր, երեխաներ, պատերազմի արդյունքում վիրավորվածներ, որոնցից և ոչ մեկը չգտավ իր փրկությունը։
Այս պատմության մեջ անբացատրելի հարցերը շատ են, և դրանց շարքում է հատկապես այն հարցը, թե Սև ծովի որ հատվածում է խորտակվել Արմենիան, քանզի մինչև օրս նավի մնացորդներից ոչինչ չի հայտնաբերվել։ Վերջին տարիներին, երբ հայտնվեցին մի շարք տեղեկություններ, նավի մասին սկսեցին հետաքրքրվել միանգամից մի քանի արտասահմանյան հետազոտական ընկերություններ, նրանցից որոշները անցկացրեցին բազմաթիվ որոնողական աշխատանքներ, սակայն դրանք բոլորը անցան ապարդյուն։ Այդ աշխատանքներին մասնակցել է նաև հանրահայտ հետազոտող Ռոբերտ Բալլարդը, ով ժամանակին հայտնաբերել է լեգենդար Տիտանիկի մնացորդները Ատլանտյան օվկիանոսում։ Ռուս հետազոտողների կատարած աշխատանքները հիմնված էր հատուկ հաշվարկների վրա։ Ըստ հայտնի տեղեկությունների, Արմենիան շարժվել էր մոտ 20 կիլոմետր ժամ Դուրս գալով Յալթայից, նավը շարունակել է իր ճանապարհը մոտ 3.5 ժամ։ Այստեղից հետևություն, որ նավի խորտակման վայրը գտնվում է Յալթայից մոտավորապես 70 կիլոմետր հեռավորության վրա։ Հաշվի առնելով այս տվյալները, ռուսական մի հետազոտական խումբ ուղևորվեց այդ տեղամաս որոնողական աշխատանքներ կատարելու նպատակով։ Հետազոտությունը սկսվեց և տևեց 3 օր։ Երրորդ օրը հետազոտողներին սպասվում էր մեծ անակնկալ։ Սև ծովի այդ հատվածում, մոտ 50 մետր խորության վրա, հայտնաբերվեց մի խորտակված նավ։ Բոլորն ապշած էին, միթե նրան գտել էին լեգենդար Արմենիան։ Հետազոտողները անհամբերությամբ սպասում էին սուզորդի արձանագրած տվյալներին, որոնք նկարագրում էին նավի չափսերը, սակայն երբ տվյալներն արդեն հայտնի էին, հիասթափությունը պատեց բոլորին։ Այդ նավի չափսերը ընդհանրապես չէին համապատասխանում Արմենիա նավի չափսերին։ Այդպես էլ արդյունքի չհասնելով, շուտով հետազոտական աշխատանքները դադարեցվեցին։ Այս սրբատեղին այժմ գտնվում է Յալթայում, այն նվիրված է Արմենիա նավի աղետի արդյունքում զոհվածների հիշատակին։ Նավի վրա գտնվողների սերունդները հաճախ են գալիս այստեղ և աղոթք անում, քանզի աղետը մարդկային կյանքեր խլելու թվով ամենամեծերից էր ողջ ծովային պատմության մեջ։ Աղետի արդյունքում ոչ մի ուղևոր ողջ չէր մնացել։ Յուրաքանչյուրը, ով փորձի տեղեկություններ գտնել Արմենիա նավի մասին, կհամոզվի, որ դրանք չափազանց քիչ են։ Չկան բազմաթիվ փաստարկներ և վկայություններ։ Հետազոտական ընկերությունները այլևս անիմաստ են համարում ձեռնարկել որոնողական աշխատանքներ, քանի որ վստահ են, որ Արմենիան գերմանական գնդակոծության արդյունքում ուղղակի վերածվել է ջարդոնի։ Նրա ամեն մի մասը կարող էր հայտնվել ծովի այս ու այն խորքերում, և այսքան տարի անց դրանք հայտնաբերել թերևս անհնար է։